Բարի երեկո, հերոստալ դիտող բարեկամներ, Ֆորտնալոր մարզային հերոստանգերության եթերում դուք դիտում եք անկեղծ զրույց Թեկնածուի հետ հաղորդաշարը։ Ես պետք է նախապես այս ասեմ, որ ի տարբերություն բազմաթիվ Թեկնածուների, այսօր մեր տաղավարում իսկապես խելացի Թեկնածուի ենք հյուրընկալել։ Ես սիրով ներկայացնեմ կենսագրական տվյալներ։ Այսպիսով, ծնվել է 1982 թվականի սեպտեմբերի 24-ին Վանաձոր քաղաքում, 2017 թվականին շնորվել է դոցենտի գիտական կոչում իրավագիտության մասնագիտությամբ, 2014-ին շնորվել է իրավաբանական գիտությունների Թեկնածուի գիտական աստիճան, 2008-ին ավարտել է Երևանի պետական համալսարանի իրավագիտության բաժինը, 2004-ին ավարտել է Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի պատմության բաժինը։ Աշխատանքային գործունեությունը 2018 թվականից մինչ օրս Վանաձորի պետական համալսարանի իրավաբանական բաժնի պետն է, 2015-18 թվականներին Վանաձորի պետական համալսարանի շարունակական կրթության կենտրոնի պետ է եղել, 2017 թվականից մինչ օրս Շիրակի պետական համալսարանի դասախոս է, 2017 թվականից մինչ օրս համալսարանական կրթությամբ կանանց ասոցիացիայի լոռու մասնաճյուղի փոխնախագահ փորձագետ, 2007 թվականից մինչ օրս Վանաձորի Մխիթար Գոր հայ-ռուսական համալսարանի դասախոս, Վանաձորի պետական համալսարանի դասախոս, ինչպես նաև 2014 թվականից մինչ օրս մասնակցել է միջազգային տասնյակ վերապատրաստման ծրագրերի, 2017-18 թվականներին ճանաչվել է դրամաշնորային ծրագրերի կրկնակի հաղթող, 2008 թվականից մինչ օրս հեղինակել է 11 գիտական հոդված և 1 ուսումնամեթոդական ձեռնարկ, տիրապետում է անգլերեն, ռուսերեն և ֆրանսերեն լեզուներին, դե հայերենն էլ մայրենի լեզուն է, կուսակցական պատկանելիությունը քաղաքացիական պայմանագիր կուսակցություն, ամուսնացած է, ունի 2 երեխա։ Քրիստինե, ինչպե՞ս եք։ Հրաշալի։ Միանգամից այս հագեցած կենսագրությունից հետո անցնում ենք հարցերին։ Ինչ եք պատրաստ հանուն Հայաստանի Հանրապետության։ Ինքնազոհության, և կարծում եմ, որ ինքնազոհությունը դա, այսպես կարելի է դա ուղիղ համեմատական դնել հերոսության հետ։ Հերոսությունը միայն զենքը ձեռքին պատերազմի դաշտում պատերազմելը և թշնամուն ոչնչացնելը չի։ Հերոսությունը կրթությունը սերմանելը, բարին սերմանելը աճող սերնդի մեջ, լավը, հարինասիրություն ներմուծելը քո երեխայի մեջ, ազգը սիրելը, հերոսությունը համոզել այն հեռացող երկրից հեռացող մեկին։ Ես պատրաստ եմ ծառայել իմ երկրին, պատրաստ եմ գիտելիքներս ներդնել առհասարակ հայրենիքիս, դրան եմ պատրաստ, ուղղակի անձս նվիրաբերել իմ կարողությունների շրջանակում։ Շատ լավ, պատգամավոր դառնալու դեպքում, իսկ ես որպես լորեցի ցանկանում եմ ձեզ տեսնել պատգամավորի այդ կոչման արժանանալիս, որովհետև իսկապես երբ որ ամեն ինչ դիտարկում ենք համեմատության մեջ, հասկանում ենք, որ պետք է լավին լավ ասել և վատին վատ ասել, և շատ հաճելի է առհասարակ գիտակցել, որ այո, դուք ունեք անցած ճանապարհ և այո, արժանի եք այդ կոչմանը, որը կլինի առաջին օրենսդրական նախաձեռնությունը, եթե հասնեք այդ հաջողությանը։ Ես ասել եմ դրա մասին բազմիցս տարբեր հարթակներից, և առհասարակ իմ նախընտրական քարոզարշավի ժամանակ հրապարակում եմ դա բոլոր համայնքներում և ամենա այսպես մոռացված համայնքներում անգամ, ասել եմ, որ պիտի հեղինակեմ հենց առաջին օրենսդրական նախաձեռնությունը, պիտի լինի պատգամավորի հետ կանչի ինստիտուտը, որովհետև ժողովուրդը պիտի հասկանա, երբ որ տալիս է քվեն քեզ, վստահում է քվեն քեզ, նա պիտի կարողանա նաև քո մեջ չտեսնելով այդ պատգամավորին, որ չի արդարացնում առհասարակ քո իր, հա, այսպես սպասելիքները կարողանա քեզ հետ կանչել, և սա պիտի տարածել ոչ միայն պատգամավորի վրա որպես ընտրովի պաշտոնը, այլ առհասարակ ընտրովի պաշտոնյաների վրա բոլոր ատյաններում, այսինքն հետ կանչի ինստիտուտը բոլոր ընտրովի պաշտոնների համար, լինի դա պատգամավոր թե առհասարակ ընտրովի այլ պաշտոնյա, հենց դա պիտի նախաձեռնեմ, իսկ հետագա, այսինքն հետագայում թե դրան կհաջորդեն, այլ իհարկե կհաջորդեն անշուշտ այլ օրենսդրական նախաձեռնություններ, շատ կարող է լինել այդ նախաձեռնությունները, սկսած սոցիալական տարբեր փաթեթներից, որովհետև ինքս լինելով կրթության ներկայացուցիչ բազմից եմ բարձրացնում այդ խնդիրը, որ ինչու դասախոսը չունի սոցիալական պաշտպանություն, մանկավարժներին տրամադրում են սոցիալական փաթեթներ, իսկ դասախոսը ինչու չի, մանկավարժ չի, ինքը կարևոր առաքելություն իրականացնող օղակ է, կամ բժշկության համակարգի ներկայացուցիչներ, առողջապահության, նրանց անհրաժեշտ է եւս ունենալ սոցիալական փաթեթներ, որպեսզի կարողանան վերականգնել իրենց առողջությունը, իրենց աշխատուժը, որպեսզի այդ մարդիկ կարողանան երկար ծառայեն իրենց ժողովրդին, այսինքն այդ գաղափարները շատ են, հիմա որ թվարկենք, կարծում եմ, որ ես կհասցնեմ դարապատուցել ժողովրդին, որ այդ գաղափարները իրագործել են և շատ են։ Շատ լավ, սիրած գիրքը, հեղինակը, որ միշտ ձեզ ուղեկցում է։ Հյուգո,
միանշանակ, երբ կարդում ես Հյուգո, քեզ թվում դու տեղափոխվում ես Ֆրանսիա, թեև երբեք չեմ եղել Ֆրանսիայում, չեմ էլ ձգտել լինել, որովհետև Հյուգոն կարդալուց հետո և վերընթերցելուց հետո քեզ թվում է դու արդեն Ֆրանսիան ճանաչում ես, Ֆրանսիա ամեն մի անկյուն գիտես, ամեն նկարագրության այսպես քո ուղեղի մեջ այնքան պատկերավոր է դառնում։ Այո, նաև սիրում եմ Դաստայևսկի մասնագիտական իմաստով, շատ հետաքրքրել է ինձ Դաստայևսկին, և սիրում եմ առհասարակ գրքերը վերընթերցել, և ամենակարևորը ներողություն, այսպես ընդունեք, այս հաջորդականությունը նվազման կարգով, աճման կարգով դեպի, հա, ամենասկիզբը, փոքրիկ իշխան եմ սիրում Էքզյուպերի, ամեն անգամ վերընթերցում եմ, և ամեն անգամ գտնում եմ, որ սա ուղղակի սա ճիշտ է, մանուկների համար գրված գիրք է, բայց սա մեծերի համար գրված գիրք է, և սա իմաստախոսություն է, այսպես կարելի է թվարկել, և իհարկե Մատյան ողբերգություն, նարեկացում միանշանակ։ Շատ լավ, երաժշտությունը, որ կարանձնացնեք, ինչ եք սիրում։ Ես սիրում եմ դասական երաժշտություն լսել, շատ եմ սիրում դասականներին, այսպես չեմ կարող մատնանշել, ցավոք չեմ հասցնում լսել, բայց ինձ ավելի հոգեհարազատ է դասականը, առհասարակ, բայց ինչու՞ չէ, սիրում եմ նաև տարբեր ժանրեր, ոճեր լսել, առանձնացնել Մոցարտ եմ սիրում լսել, ու շատ եմ սիրում Մոցարտի հատկապես մանկական հավաքածուն, երեխաների համար նախատեսված, ինչու Մոցարտ, որովհետև գիտությունը ապացուցել է, որ Մոցարտի երաժշտությունն ունի ուղեղի վրա բավականին լուրջ ներգործություն, և աշխատում եմ ոչ միայն ինքս լսել, այլ ստիպում եմ նաև երբեմն երեխաներիս լսել Մոցարտ ծնված օրվանից։ Շատ լավ, մեր նախնական զրույցների ինձ համար պարզ դարձավ, որ քաղաքականություն, քաղաքական դաշտ մտնելը առհասարակ ձեզ համար ինչ-որ առումով նաև հիասթափությունների պատճառ է դարձել, որը որ շատ բնական է, կարծում եմ, որովհետև քաղաքականությունը իր կանոններ ունի, և ձեր տեսակը գուցե այդ կանոններին չկարողանար հաշվել։ Հիմա մարդու ամենակարևոր արժեքը որն է ձեզ։ Մարդու ամենակարևոր արժեքը դա իր ձեռքբերումն է, այսինքն ընտանիքը։ Առանց ընտանիքի մենք ոչինչ ենք, միանշանակ, չեմ կարողանում պատկերացնել ինձ, ասենք ամեն ինչ ունեցող և ընտանիք չունեցող, հա, չեմ պատկերացնում ինձ դրանից դուրս, իմ ամենակարևորագույն ձեռքբերումը իմ ընտանիքն է, անկախ պաշտոնից, քաղաքական ձեռքբերումներից, առաջընթացից, և այո, ես միշտ պատրաստ եմ ամեն ինչ թողնել հանուն ընտանիքիս, միշտ մշտապես այդ առաջնահերթությունները, երբ որ մարդը սահմանում է իր համար, այդ բուրգը, երբ որ սահմանում է, ընտանիքը որպես բարձրագույն արժեք պետք է լինի վերևը, այդ բուրգի գագաթին, ամեն ինչ սկսվում է ընտանիքից։ Շատ լավ, ինչն է պակասում Հայաստանին ըստ ձեզ։ Մեզ պակասում է ինքնավստահություն, իմ կարծիքով, եթե յուրաքանչյուր անհատ հավատա իր սեփական ուժերին, իր ներուժին, հա, կարողություններին և միասնականությանը։ Առաջինը դա, երկրորդը՝ բարությունը։ Ես հայ ժողովրդի մեջ շատ հազվադեպ եմ նկատում բարություն։ Ես շատ եմ եղել դրսում, հավատացնում եմ ձեզ, մարդիկ կարողանում են ամենաչնչին փոքրիկ բանով կարողանում են ուրախանալ, և այդ ուրախությունը սփռել շրջապատում։ Մենք ինքներս կարող ենք լինել այդպիսին։ Ես ինքս աշխատում եմ, ունենալով շատ խնդիրներ, աշխատում եմ դրանք ուղղակի ճնշել ինձ իմ մեջ, և լավը Երևան, ոչ թե Երևան լավը, որ դա ձև է, դա դիմակ է, այլ փորձել ցույց տալ մարդկանց, որ դու կարող ես ունենալ շատ խնդիրներ, բայց դու դա չի խանգարում, որ դու լինես, շարունակես մնալ բարին, բարի մարդ, և սփռել այդ լույսը քո շրջապատում, և օրինակ ծառայել մյուսներին։ Մեզ պակասում է բարությունը, լավատեսությունը, վաղվա օրվա նկատմամբ հավատը։ Չեմ կարծում, որ սրանք այն արժեքներն են, որոնք ինչ-որ վերերկրային են, մենք կարող ենք դա ունենալ ինքներս մեր վրա աշխատելով, և իհարկե մեզ պակասում է, որպես իրավաբան պիտի սա արդեն ասեմ մասնագիտական իմաստով, իրավագիտակության մակարդակը, երբեմն իրավունքները չիմանալը մեր ժողովրդին տանում է դեպի այսպես ոտնահարման, հա, չիմացությունը չի ազատում պատասխանատվությունից ոսկե կանոնն իրավաբանության։ Այո, մեզ պակասում է գիտակցությունը և մշակույթը, կուլտուրան, առհասարակ դա լինի իրավական, թե առհասարակ այդ էթիկային նորմերը, դրանք ամեն ինչ շտկվող են, միանշանակ շտկվող են։ Շատ լավ, մի քանի բառով ուզում եմ նկարագրել Լորեցուն, ինչպիսին է Լորեցին ձեր աչքերում։ Ոյ, Լորեցին բարի, հանդուրժող, էմոցիոնալ, շատ ենք էմոցիոնալ, մենք Լորեցիները շատ էմոցիոնալ, և շատ թյուր կարծիք կա, որ Լորեցիները միամիտ են, ինչպես ինձ սա քնած ժողովուրդ են, ոչ, մենք էմոցիոնալ ենք, ուղախոս ենք, ճակատին ասող ժողովուրդ է Լորեցին, հյուրասեր է շատ Լորեցին, և նախընտրական քարոզարշավի ժամանակ ես համոզվեցի, որ չկա մի տուն, որ Լորեցին պատրաստ չլինի հյուրընկալել։ Այո, ես կարող եմ վստահորեն նշել, որ աշխարի որևէ մի ծայրում չկա
մեր տեսակի նման տեսակ, իրոք եմ ասում, մարդկանց ուղեղի մեջ անգամ իրանք չեն կարողանում պատկերացնել, ոնց կարող ես դու ինչ-որ մեկի տուն գնալ առանց հարցնելու, կամ ասենք իրենք քեզ հյուրասիրեն, հետ ոնց կլինի այդպես, այո, լոռացին հյուրասեր է, հյուրընկալ է, բարի է, կամեցող է, այսպես հաշիտակ մարդիկ ենք մենք լոռացիներս։ Շատ լավ, այո կամ ոչ, քանի որ մեր ժամանակը շատ քիչ է, քաղաքականությունը սիրում է ստել, այո կամ ոչ։ Այո, սիրում է։ Դուք հիմա որպես քաղաքական գործիչ արդեն, հա, որովհետև հավակնում եք պատգամավորի այդ պաշտոնին, 100%-անոց այդ սանդղակով, եթե նայենք, որքանով եք անկեղծ հասարակության առջև։ Ներկայիս պահին 100% անկեղծ եմ հասարակության հետ, բայց ես ինքս ունեմ կասկածներ շատ հարցերի հետ կապված։ Մարդը չի կարող միանշանակ ունենալ բոլոր հարցերի պատասխանները և միանշանակ պնդել, որ ամեն ինչ այոյի կամ ոչի դաշտում է։ Այս պահին այոյի դաշտում եմ ես գործում, բայց ես ինքս գիտակցում եմ, որ շատ բաներ կան, որ այոյի դաշտում ես ինքս տատանվում եմ, բայց այս պահին ես հայտնվել եմ այդ դաշտում և պիտի պաշտպանեմ այդ դաշտի խաղի կանոնները։ Շատ լավ, եւ մենք խոստացել էինք, որպեսզի խոսենք Պարտադիր Քարոզարշավի այսպես նախավերջին օրը խնդիրների մասին, ինչ խնդիրներ բացահայտեցիք Լոռու մարզում եւ ինչպես եք պատկերացնում դրանց լուծումը։ Ой, խնդիրները, այսպես ես ասել եմ արդեն, որ խնդիրները բազմաթիվ բազմազան են խնդիրները եւ տարբեր ծագումնաբանական հիմքեր ունեն։ Եկեք դասակարգենք դրանք այդ խնդիրները այսպես 3 խմբերի, հա, դրանք համակարգային լուծում պահանջող խնդիրներ են, և գիտեք ինչ, այս օրերին ես բազմից սականատես եղա, որ շատ թեկնածուներ այսպես խոսում են անընդհատ, նշում են անընդհատ պատե անպատե, ասենք տնակային ավաններում ապրողների, դրանք մենք գիտենք այդ խնդիրները, դա նորություն չի, նորությունն այն այս դաշտում, ասենք համակարգային լուծման խնդիրներից եմ խոսում հիմա, նորությունն այն է, որ մեզ մատուցվել է, որ աղետի գոտի հասկացություն որպես այդպիսին վերացած է, բայց փաստն այն է, որ աղետի գոտին վերացած չի, եթե անգամ մարդ ապրում է տնակային պայմանում, աղետի գոտին մինչև այն պահը, երբ այդ մարդը կտեղափոխվի նորմալ բարեկեցիկ պայմանների, վերացած չի։ Մյուսը, ոռոգման հետ կապված խնդիրներ, գյուղատնտեսական, չգիտեմ, այնտեղ արոտավարիերի հետ կապված խնդիրներ, դրանք համակարգային լուծման են, ճանապարհաշինություն, ասենք գործազրկություն, աղքատության նվազում, սրանք ընդհանուր խնդիրներ են, որոնց վերաբերյալ արդեն իմ քայլը նախադրական ծրագիրն ունի կոնկրետ մոտեցում և ծրագիր, ինչ պիտի անի։ Բայց այս ընթացքում իհարկե իմ այցելությունների արդյունքում ես առանձնացրել եմ կոնկրետ լոկալ խնդիրներ, կոնկրետ համայնքին վերաբերող խնդիրներ, որոնք սպեցիֆիկ են և բխում են համայնքի կարիքներից ու պահանջներից։ Նշեմ Լերմոնտովը և Ֆիոլետովը համայնքները, որոնք ազգային փոքրամասնության այսպես համախմբան կենտրոններ են, համենայն դեպս Լոռու մարզի համար։ Այստեղ կան խնդիրներ, որտեղ մարդիկ բախվում են իրավական դաշտի հետ, զուտ խախտվում է մարդկանց սահմանադրական իրավունքը, դրանց կրոնական ազգային էթնիկական պատկանելության շնորհիվ, և այս բախումը իրավական դաշտի հետ սալուծելի է։ Սրանք լոկալ խնդիրներ են, կամ ասենք մեր մարզի համար ինֆեկցիոն հիվանդանոցը լոկալ խնդիր է, բայց էլի համապետական նշանակություն ունի։ Մյուսը շատ կարևոր պիտի առանձնացնեմ, համայնքային ծառայողների աշխատանքի այսպես բյուրոկրատական ոճը, այսինքն համայնքը որպես տեղական ինքնակառավարման կարևորագույն միավոր, անկախ միավոր, կտրված է պետական մյուս մարմինների օղակների հետ այսպես բնականոն փոխգործակցությունից, այսինքն ինչ է տեղի ունենում, օրինակ ոստիկանությունը, ԿԿԱԳ-ը, մարմինը, ԶԱԿՍ-ը, նույն կադաստրը եւ այլն իրենց դիտարկումները կամ առհասարակ գործունեության ընթացքում կապը չեն պահպանում համայնքի հետ, որը խնդիր է համայնքային ծառայողի եւ ծառայության համար, համայնքի համար։ Ես կարծում եմ, որ սա լուծելի խնդիր է թվայնացման միջոցով, այսինքն խնդիրը պիտի լուծել թվայնացման և մարդկանց աշխատանքը հեշտացնելու միջոցով, դա կտանի նաև ավելորդ բյուրոկրատիայի կրճատմանը, մեր ժամանակը տնտեսելու և այլ։ Այս խնդիրները շատ են, ես ուղղակի այսպես մեջ շարունակել եմ, ասենք համայնքներում արոտավարի շատ խնդիրներ կան, էլի լոկալ, մի համայնք ունի արոտավարի շատ, մյուսը չունի, այն համայնքը, որտեղ արոտավարը շատ է, կոնկրետ մարդը սեփականությունը չի օգտագործում, բայց հարկ է վճարում դրա համար, սա գլուխ ցավանք է գյուղապետի համար, ինչպես նաև պետության համար, երբ որ անձը ցանկանում է ուղղակի օտարալ իր սեփականությունը։ Ուրեմն այս լոկալ խնդիրներից զատ ես առանձնացրել եմ երրորդ խնդիրը՝ օրենսդրական դաշտում առկա խնդիրներ, այսինքն խնդիրներ, որոնք իրենք այդքան հիմքային չեն, բայց օրենքի բացթողման պատճառով, բացի պատճառով, ուղղակի դա խնդիր է դարձել, դա լուծելի է, ասենք օրինակ սոցիալական նպաստների հետ կապված խնդիրները շատ են, բոլոր համայնքներում բարձրաձայնվում է այդ հարցը, սա ընդհանրապես օրենսդրական կարգավորում պահանջող հարց է, որը կլուծվի հենց այդ մակարդակում, այս հարցերը շատ են։ Շատ լավ, ներկայացեք հեռուստադիտողին և ինչ ունեք ասելու
ձեր մարզի բնակչությանը, մեր մարզի բնակչությանը։ Ես ուզում եմ, այո, առիթից օգտվելով ես ուզում եմ ասել, որ նախընտրական քարոզարշավի ընթացքում ես համոզվեցի, որ համայնքները տարբեր են մեկը մյուսից։ Ներողություն եմ խնդրում այն համայնքների բնակիչներից, ում չեմ հասցրել ուղղակի ֆիզիկապես հնարավոր չէր այս ժամանակահատվածում բոլորին այցելել, խոստանում եմ այցելել, ճանաչել տեղում խնդիրներին եւ ասեմ, որ այս ընթացքում համոզվեցի, որ համայնքները որքան բազմազան են, այնքան հետաքրքիր են։ Եվ ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ ճակատագրին առհասարակ, ինչու, որովհետև մեկ անգամ եւս հնարավորություն ինձ ընձեռեց համոզվելու, որ լրվա չնաշխարիկ բնությունը ուրիշ է, լրվա բնակչությունը ուրիշ է, եւ սա իսկապես առիթ էր բացահայտելու բոլորին ամենաչբացահայտված անկյունները։ Եվ ուզում եմ մեր լորեցիներին ուղղակի խնդրել, հարգելիներս, այդ հեղափոխության նկատմամբ վստահությունը մի կորցրեք, դուք պիտի օգնեք, որպեսզի հեղափոխությունը տեղ հասնի ձեր կորած, այն այսպես, հա, այսպես չհիշատակվող անգամ համայնքներ։ Ուզում եմ, որ բոլորը հասկանան, որ հեղափոխությունը արդեն իրողություն է, եւ այդ տարատեսակ այսպես խարդավանքների զոհը չդառնանք։ Սա է իմ կոչին բնակչությանը։ Անուն ազգան քվյաթերթիկ եւ քվյաթերթիկում համար դապարտադիրը ես չեմ սիրում, ճիշտ ասած, ես շրջանցում եմ անընդհատ այդ բանը, չեմ ուզում։ Քրիստինե Սերգեյի Ղազարյան, 4-րդ քվյաթերթիկ, 6-րդ համար։ Շնորհակալ կլինեմ բոլորիդ աջակցության համար։ Այսքան ժամանակ երբևէ չեմ հիշատակել, բայց դուք ստիպեցիք, որ ես դա ասեմ։ Ես իսկապես շնորհակալ կլինեմ յուրաքանչյուրին, վստահելու իրենց քվեն, իմ գիտելիքներին, իմ համոզմունքներին ձևավորված կայացած կամքին եւ սկզբունքայնությանը։ Կայո, Քրիստինե Ղազարյան, որովհետեւ դուք բավականին, եթե նաև համեմատության մեջ դիտարկենք, ասելիք ունեք դեռևս նաև այս համակարգում։ Շնորհակալ եմ բարձր գնահատականի համար։ Շնորհակալություն ձեզ զրույցի համար, բարեկամներ, զրուցակիցս Քրիստինե Ղազարյանն էր, ինչպես ասացինք, իմ քայլը Դաշինքից, Վարկանիշային Թեկնածու, Լոռու մարզում։ Այսքանը մենք դեռ հանդիպելու ենք։ Շնորհակալություն։